Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն Հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Կատարիր գնումների իդեալ համակարգիր խանութ սրահներից և յուրաքանչյուր 290 000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ և լրացուցիչ 29 000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Անի խոշորացված համայնքի Սառնաղբյուրի սիրելի բնակիչներ, ողջունում եմ բոլորիդ։ Նա ծափ տվեք, տաքացեք։ Այսօր առավոտը մենք լավ լուրերից ենք սկսում, որովհետև պատմական իրադարձություններ են տեղի ունենում և Հայաստանը ևս մի ուղղությամբ երկաթուղային կապ է ստանում և Ախալքալաք-Կարս երկաթուղով բացվում են մեր ճանապարհները և ուզում եմ ուշադրություն հրավիրեմ, որ ի վերջո շրջափակումը քայլ-քայլ հաղթահարվում է։ Այսինքն, ինչպես նախորդ տարի, տարվա վերջում Հայաստանը հնարավորություն ստացավ Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան, հետագայում նաև դեպի Ղազախստան, հետագայում դեպի Չինաստան երկաթուղային կապ ստանալու, հիմա մենք էլի Վրաստանի տարածքով, Ախալքալաք-Կարս երկաթուղով հնարավորություն ենք ստանում երկաթուղային կապ ստանալ եվրոպական երկրների հետ և Սիրիայի Արաբական Հանրապետության հետ։ Ես ուզում եմ մենք գնահատենք այս իրադարձությունը, որովհետև սա նշանակում է, որ Հայաստանի համար նոր շուկաներ են բացվելու, նոր արտահանման հնարավորություններ են բացվում, և սա շատ կարևոր և դարակազմիկ իրադարձություն է։ Առաջիկայում արդեն մեր բիզնես պատվիրակությունները, մեր արտահանողները կմեկնեն նաև տարածաշրջան, կմեկնեն Թուրքիա, կմեկնեն նաև հետագայում, կկազմակերպենք Սիրիա, Եվրոպական Միության երկրներ, նաև կազմակերպենք Եվրոպայի այն երկրները, որոնք Եվրոպական Միության անդամ չեն և որոնց հետ մենք մեծ լավ կապեր ունենք և հարաբերություններ ունենք, որպեսզի մենք հասկանանք, թե այս հնարավորությունները ոնց ենք օգտագործում։ Սա շատ էական է և ուզում եմ ասեմ, որ մեր տնտեսությունը շարունակում է շատ լավ տեմպերով աճել և մենք համոզված ենք, որ տնտեսությունը շարունակելու է լավ տեմպերով աճել։ Հարց կար ածակի, ինչ կապ ունի այս թեման մասնավորապես Սառնաղբյուրի հետ։ Ժողովուրդ, վերջին 2018 թվականից ի վեր մենք շարունակաբար աճեցնում ենք պետական բյուջեի եկամուտները։ Ինչքան շատ են աճում պետական բյուջեի եկամուտները, այնքան մենք ավելի մեծ հնարավորություններ ենք ունենում տարբեր մեր բնակավայրերում ծրագրեր իրականացնել։ Մասնավորապես ես գալիս տեսա, որ Սառնաղբյուրում ճանապարհը կառուցվում է, նորոգվում է։ Իմացա, որ մանկապարտեզի շենքն է կառուցվում, և մենք ավարտում ենք 300 դպրոց, 500 մանկապարտեզ ծրագիրը, և հենց և միանգամից սկսում ենք 300 դպրոց դրոպ 2, այսինքն երկրորդ 300 դպրոցի կառուցումը և շինարարությունը։ Բայց ես ձեզ մի գաղտնիք եմ ուզում ասեմ, որ մեր քաղաքական թիմում, առնվազն կառավարությունում և խմբակցությունում, երբ որ ասում են Սառնաղբյուր, առաջին հերթին հասկանում են խմելու ջրի պրոբլեմ։ Եվ մենք բոլորս գիտենք, որ ինչ անենք, չանենք, մինչև Սառնաղբյուրի խմելու ջրի հարցը ցանցի, ես ինչքան հասկանում եմ, ցանցի հարց է, չէ՞։ Ահա։ Շատ վատ վիճակ ա եղել, որ բոլոր թաղամասերի խնդիր ա եղել։ Մենք ամեն օր մի կարգավորումներ անում, ցանցի խնդիրը որոշել կարգավորված է։ Աղբյուրի ջալացող խնդիր ա։ Ինչքան պետք է, ինչքան պետք է կառուցվի, այսինքն ջրագիծ պետք է կառուցվի։ Ջրագիծը, հա։ Ընդհանրապես ես ձեզ ուզում եմ ասեմ, ժողովուրդ, ոնց որ մեր նախորդ 5 տարիներին ամենակարևոր խնդիրների մեջ էր խաղաղության օրակարգը, հաջորդ 5 տարիներին ամբողջ հանրապետությունում կարևորագույն խնդիրների մեջ ա լինելու ջրի խնդիրը, խմելու եւ ոռոգման ջրի։ Այսինքն մենք այսօր էլ հսկայական աշխատանք ենք արել խմելու ջրի ոլորտում, բայց հանրապետությունում, այսինքն հարյուրավոր կիլոմետրեր ջրագծեր ենք մենք կառուցել հանրապետությունում, բայց այսօր ջրի խնդիրը դեռևս հանրապետությունում չենք կարող ասել, որ լուծված է, բայց այնուամենայնիվ հաջորդող 5 տարիներին խմելու եւ ոռոգման ջրի խնդիրը մեզ համար լինելու է առաջնահերթություն։ Եւ ես ասում եմ, որ Սառնաղբյուրում եւ ճանապարհը դե պարզ է, արդեն ընթացքի մեջ է, սա նշանակում է, որ մայրուղուց մինչեւ գյուղ, գյուղամեջ ճանապարհը կառուցվել է։ Այդ ըստ էության լուծվող հարց է, այդտեղ խնդիր չունենք։ Մանկապարտեզի նորոգումը տեղի կունենա, դա երբ է նախատեսված ավարտը։ 2 ամսից մանկապարտեզը կբացվի հիմնանորոգված վիճակում, դպրոցը ծրագրի մեջ է, դպրոցը հա, արդեն, այսինքն դպրոցն էլ ա ներառված, մնում ա մենակ մրցույթը լինի, եւ երրորդ, հաջորդ հարցը, որ պետք է լուծենք, այդ ջրի հետ կապված խնդիրներն ա, ջրի հետ կապված խնդիրներն էլ միանշանակ եւ աներկբա կլուծենք, ջրային կոմիտեի նախագահն էլ այստեղ, դրա համար նաեւ, բայց ընդհանուր առմամբ ուզում եմ ասեմ, հաջորդիվ ջրային խնդիրները ամբողջությամբ լուծելու ենք։ Բայց նաեւ հետեւյալն եմ ուզում ասեմ, վերադառնալով Ախալքալաք-Կարս երկաթուղուն, ես ուզում եմ իմ գոհունակությունը հայտնեմ եւ շնորհակալություն արտահայտեմ Վրաստանի մեր գործընկերներին եւ Թուրքիային, որ մենք քայլ առ քայլ գնում ենք առաջ, բայց հիմա նաեւ առաջիկայում մենք սկսելու ենք Գյումրի Ախուրիկ, այն կողմից բնակավայրը, կարծեմ Աքաքիա է կոչվում, այդ հատվածի վերականգնումը Թուրքիայի կողմից արդեն սկսել է եւ երկաթուղին բացվելու է։ Մենք նաեւ Երասխի հանգույցի նորոգումն ենք սկսելու, ընդ որում Հայաստանի կառավարությունը իր վրա է վերցնելու, չնայած կոնցեսիոն պայմանագիր կա, մենք ներդրում ենք անելու եւ երկաթուղին նորոգելու ենք, վերականգնելու ենք եւ երկաթուղին բացվելու է։ Առաջիկա տարիներին, ժողովուրդ, հիմա մեծ իրադարձություններ են սպասում եւ այդ իրադարձությունները տեղի են ունենում։ TRIM նախագիծն է իրականացվելու, ինչը նշանակում է, որ Հայաստանը ըստ էության, եւ դա այսօր արդեն տեղի է ունեցել եւ տեղի է ունենում։ Հայաստանը վերջին տարիներին աշխարհի ծայրամասից տեղափոխվել է քաղաքական եւ տնտեսական իմաստով, դարձել է աշխարհի կենտրոն, որովհետեւ TRIM նախագիծը երբ որ իրագործվի, իսկ դա առաջիկայում իրագործվելու է, հիմա մենք առաջիկայում պատրաստվում ենք Միացյալ Նահանգների հետ ստորագրել արդեն համաձայնագիրը, որը լինելու է այն շրջանակում, որը արդեն հրապարակված է։ Այս էլ է շատ կարևոր։ Շատ կարևոր է, ինչի մասին ես խոսում եմ, բոլոր սկզբունքները հրապարակված են։ Եվ մենք Մեղրիով ունենալու ենք երկաթուղի, մենք Երասխով Մեղրիից մտնելու է Նախճեվան, Նախճեվանից Երասխ, Երասխից գալու է Գյումրի, Գյումրիից մտնելու է Ախուրիկ, Ախուրիկից մտնելու է Թուրքիա։ Եվ նաև շատ կարևոր է, որ այս ողջ նախագծի իրականացման արդյունքում նաև բացվելու է Իրան-Հայաստան երկաթուղին։ Այսինքն Պարսից ծոցից մենք ունենալու ենք երկաթուղային կապ մինչև Սև ծով, Բաթումի, Փոթի և նաև Անակլիա նավահանգստներ։ Սա շատ կարևոր է, որովհետև մեր երկրի տնտեսական իրադրությունը 100%-ով շրջադարձային կերպով փոխվում է։ Եվ հիշում եք ժամանակին, երբ որ մենք ներկայացնում էինք Խաղաղության խաչմերուկ նախագիծը, հարց էր ծագում, թե այդ նախագծի իրագործումը ինչքանով է իրատեսական։ Այսօր դա դառնում է իրականություն։ Հայաստանը պատերազմի փակուղուց վերածվում Խաղաղության խաչմերուկի։ Եվ շատ կարևոր է, որ այս նախագիծն է այսօր դրված սեղանին։ Եվ դա կարա տեղի ունենա միայն Հայաստանի քաղաքացիների աջակցության պայմաններում։ Ինձ համար շատ կարևոր է, որ ընթացիկ պրոցեսների ամբողջ խորքը և իմաստը Հայաստանի Հանրապետության քաղաքացիները արձանագրեն։ Իսկ տեղի է ունենում հետևյալը։ Ես երևի 2 տարի առաջ էր, Հայաստան, իմ Facebook-յան էջում մի հատ գրառում էի արել, որը շատ մեծ բանավեճերին տեղիք տվեց։ Ես ինչ էի գրել։ Գրել էի, որ անկախությունը, քչերից կախվածությունը փոխարինելն է շատերից կախվածությամբ։ Եվ մարդիկ, կային մարդիկ, որ ասում են, էս ինչ է ասում։ Ինքը ուզում է մեր կախվածությունը շատերից ավելացնի։ Եվ ես ուզում եմ ձեզ օրինակը բերեմ, թե ինչ նկատի ունեի դա ասելով։ Եվ հետո հետագայում մենք դա ավելի կկոնկրետացնենք։ Եկեք պատկերացնենք, որ մենք ջուր ստանում ենք, քանի որ սառնակունքում ջրի հարց է, մենք ստանում ենք օրը 2 շիշ ջուր։ Այդ մեր օրը 2 շիշ ջուրը մեզ ամեն օր բերում է մի հոգի։ Մենք մենակ մի հոգի ունենք, որ մեզ բերում է ջուր։ Պարզ է, չէ՞ որ առանց ջրի մենք չենք կարող ապրել։ Հիմա ինչ կարա տեղի ունենա այս պայմաններում։ Կարա տեղի ունենա հետևյալը. այն մեզ ջուր բերողը հասկանա, որ մենք ուրիշ տարբերակ չունենք ջուր ունենալու։ Եվ հետևաբար ինքը կհասկանա, որ մենք իրանից շատ մեծ կախվածություն ունենք, եւ հետևաբար այս իրադրությունը հասկանալով ինքը կարա մեզ տարբեր իրադրություններ դնի, մեզ համար ոչ հաճելի եւ մեր շահերից չբխող պայմաններ դնի, ամենատարբեր պայմաններ։ Եվ էլ չեմ ասում ուրիշ բան կարա անի։ Երբ որ այդ մի հոգին է այդ ջուրը բերում ամեն օր, կարա այդ մարդը կարա հիվանդանա, չէ, մարդը ի վերջո կարա հիվանդանա, կարա անկողնային վիճակում հայտնվի, կարա ճանապարհին պատահարի հանդիպի, կարա վթարի ենթարկվի, կարա վրաերթի ենթարկվի եւ այլն եւ այսպես շարունակ։ Եվ այս իրավիճակում մի հոգուց ջուր ստանալու մեր գործընթացը, եթե նույնիսկ մի ամիս, եթե նույնիսկ 2 ամիս, եթե նույնիսկ մի տարի ոչ մի բան չի պատահում, դա նշանակում է, որ մենք անընդհատ ռիսկի մեջ ենք, որ այդ բանը կարա պատահի, կարա տրամադրությունը լաւ չլինի, կարա մի օր խոսքներս հասնի իրար, մի հատ պուճուր բանի շուրջ վիճենք, եւ այդ ջուրը կդառնա բանավեճի մեջ օգտագործվող փաստարկ։ Հիմա եկեք պատկերացնենք իրավիճակ, երբ որ մենք 2 հոգուց ենք ջուր վերցնում, երբ որ մենք 2 հոգի ա մեզ ջուր բերում, սա նշանակում է, որ այդ 2 հոգին արդեն ինչքան մենք ենք իրանցից կախված, այնքան էլ իրանք են մեզնից կախված, որովհետև եթե մենք ջուրը գնում ենք իրանցից, երկուսը սկսելու են մտածել ոնց անեն, որ մենք ջուրը իրանցից գնենք եւ ոչ թե ուրիշին։ Եվ ստիպված են լինելու մեզ ավելի լավ պայմաններ առաջարկել, որովհետև հակառակ դեպքում իրանք կարան կորցնեն գումար, իրանք կարան կորցնեն հաճախորդ։ Բայց եկեք պատկերացնենք, մենք ջուրը գնում ենք 3 հոգուց։ Այս պայմաններում ընդհանրապես մեր դիրքերը ավելի բարելավում են, որովհետև արդեն 2-ի մեջ մրցակցությունը մեծ է, բայց 3-ի մեջ ավելի մեծ է, որովհետև այդ հարցը ավելի է սրվում։ Մենք արդեն ունենում ենք ընտրություն, ումից վերցնենք այսօր, ումից վերցնենք վաղը, ումից վերցնենք մյուս օրը, ումից ինչքան վերցնենք։ Մեկից կարանք կես լիտր վերցնենք, մեկից 300 գրամ վերցնենք, այն մեկից 200, կամ բոլորից 330, կամ մեկից, այսինքն մեր ճկունությունը մեծ է, իսկ եթե 4-5 հոգուց, նախ այս դեպքում բացառում ենք ռիսկը, որովհետև եթե հիվանդանալ, բոլորը չեն կարող նույն օրը հիվանդանալ։ Եթե վրաերթի ենթարկվել, բոլորը չեն կարող նույն օրը վրաերթի ենթարկվել։ Եթե տրամադրությունները վատանան, բոլորը չեն կարող նույն պահին, նույն օրը տրամադրությունները վատանալ։ Եթե վիճել, մենք ինչի պիտի, այսինքն չի կարա միևնույն վիճաբանությունը տեղի ունենա մյուսներ բոլորի հետ միաժամանակ։ Այսինքն ստեղ մեր ճկունությունները մեծանում են։ Նույնը վերաբերվում այն պարագային, երբ որ մենք ջուր վաճառում ենք։ Եթե մենք ջուր մի հոգու ենք վաճառում, եւ մեր ջրի եկամուտները ամբողջը գալիս են մի հոգուց, եթե նույնիսկ մի տարի, 2 տարի, 3 տարի, 4 տարի, 5 տարի ոչ մի բան տեղի չի ունենում, մենք անդադ ռիսկի տակ ենք, էլ այդ նույն տրամաբանությամբ, որ կարանք մենք մեզ կախվածության մեջ ենք դրել մի տեղից։ Հետևաբար, այս կախվածությունը, ինչքան մենք շատ մարդուց ենք կախված, մենք ոչ մեկից կախված չենք։ Եթե մի հոգուց ենք, մի հոգի է մեզ ջուր բերում, կամ մի հոգի ենք մեր ջուր վաճառում, մենք կախված ենք, մի հոգուց կախված ենք ու շատ ենք կախված։ Եթե երկու հոգու ենք ջուր վաճառում կամ երկու հոգու ենք ջուր բերում, երկու հոգի ա մեզ ջուր բերում, մենք էլի կախված ենք երկու հոգուց։ Եթե երեք հոգի ա մեզ ջուր բերում կամ մենք երեք հոգու ենք ջուր վաճառում, մենք ըստ էության շատ կախվածություն չունենք։ Եթե մենք հինգ հոգի ա մեզ ջուր բերում և մենք հինգ հոգու ենք ջուր վաճառում, դա նշանակում է մենք ընդհանրապես անկախ ենք, որովհետև հավանականությունը, որ հինգի պարագայում էլ կստացվի ինչ-որ խնդիր, մեծ չի, ընդհանրապես անհավանական է։ Նրանք, ովքեր հավանականությունների տեսության մասնագետ են, ավելի ճիշտ կասեն, բայց իմ աչքաչափը ասում է, որ դա անհավանական է։ Հիմա այս ամեն ինչը, իմիջիայլոց, տեղավորվում է բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականության մեջ, որովհետև մենք նախորդող շրջանում բալանսավորված և բալանսավորման արտաքին քաղաքականությունը իրականացրել ենք և դրա արդյունքում ա, որ մենք ստացել ենք խաղաղություն։ Հիմա մեզ պետք է բալանսավորված և բալանսավորման քաղաքականությունը իրականացնել նաև տնտեսության մեջ։ Եվ մենք հիմա դա ենք անում։ Եվ այստեղ մեզ պետք է հանգիստ, առանց նյարդերի, քայլ-քայլ գնալ առաջ, որովհետև այսօր պատմական իրադարձություններ են տեղի ունեցել։ Մենք երկաթուղային կապ ունենք Չինաստանի հետ։ Եվ այսօրվանից մենք երկաթուղային կապ ունենք Սիրիայի Արաբական Հանրապետության հետ, Թուրքիայի միջոցով։ Սիրիայի Արաբական Հանրապետությունը մեզ համար մեծ շուկա է։ Եվրոպական Միությունը ինքը բարդ շուկա է, բայց Եվրոպայում կան երկրներ, որոնք Եվրոպական Միության անդամ չեն։ Եվ էլի եմ ասում, առաջիկայում մեր բիզնես պատվիրակությունները այցելելու են այդ բոլոր ուղղություններով և էլ չեմ ասում, որ փաստացի ստացվում է, որ Թուրքիայի շուկան էլ է մեզ համար բացվում, որովհետև եթե մտնում է երկիր, իմիջիայլոց նաև հետևյալը տեղի ունեցավ, եթե տեղյակ եք, նախկինում Թուրքիայից Հայաստան ապրանքներ ներմուծել չէր կարելի և Հայաստանից Թուրքիա արտահանել չէր կարելի, բայց տեղի էր ունենում փաստացի։ Դա ոնց էր տեղի ունենում։ Թուրքիայից ձևակերպում էր որպես ներկրում երրորդ երկիր, երրորդ երկիրից Հայաստանի Հանրապետություն նույնն էլ արտահանումը։ Այսօր այդ խոչընդոտն էլ ա վերացած։ Եվ նախկինում, քանի որ դա գնի և արտահանման արագության վրա էականորեն ազդում էր, շատ մեծ տնտեսական խոչընդոտներ էր ստեղծում, այդ տնտեսական խոչընդոտները այսօր ըստ էության վերացած են։ Եվ հիմա այս իրադարձությունները տեղի են ունենում բոլորիդ աչքի առաջ, և շատ կարևոր է, որ դուք գնահատեք այդ իրադարձությունները։ Բայց ես ուզում եմ ասել նաև, որ այս բոլոր իրադարձությունները կապված են մի շատ կարևոր իրողության հետ։ Այդ իրողությունը խաղաղությունն է։ Հայաստանում, ժողովուրդ ջան, ի վերջո հաստատված է խաղաղություն, և ես բոլորին շնորհավորում եմ հաստատված խաղաղության առիթով։ Եվ այսօր պատերազմի եռագլուխ կուսակցությունը ինքը ինչ ա ուզում ապացուցի, ինքը ուզում ապացուցի, որ խաղաղությունը վատ բան է։ Այսօր Բարգավաճ Հայաստան, Ուժեղ Հայաստան կուսակցությունները, Հայաստան դաշինքը, իրանք Հայաստանից դուրս փողեր են ծախսում, որ Հայաստանի համար պրոբլեմներ ստեղծեն։ Շատ ուղիղ, Հայաստանից դուրս պրոբլեմներ, փող են ծախսում, որ Հայաստանի համար պրոբլեմ ստեղծեն։ Այդ պրոբլեմները, եթե նույնիսկ ստեղծում են և կստեղծեն, չեն կարող լինել երկարատև։ Այդ պրոբլեմը կարող լինի մի շաբաթ, երկու շաբաթ, մաքսիմում երեք շաբաթ, բայց ես ձեզ երաշխավորում եմ, որ հունիսին այդ պրոբլեմները պարզապես գոյություն չեն ունենալու, չեն ունենալու։ Ինչի, որովհետև իմիջիայլոց ձեզ ասեմ, մի քիչ գլուխ գովամ։ Ես, օրինակ, կարծում եմ, որ Եվրասիական տնտեսական միության այն առանձնահատուկ, այսինքն ոչ թե կարծում եմ, այլ փաստը էդ ա։ Ես միակ պաշտոնյան եմ Եվրասիական տնտեսական միության, որ համ Բարձրագույն տնտեսական խորհրդի անդամ եմ, համ միջկառավարական խորհրդի անդամ։ Այսինքն, ուրիշ երկրի ղեկավար չկա, որ ԵԱՏՄ-ում համ վարչապետների խորհրդի անդամ է, համ նախագահների խորհրդի անդամ է։ Մյուս բոլոր երկրները ներկայացված են կամ նախագահի Բարձրագույն տնտեսական խորհրդում, կամ վարչապետների խորհրդում։ Ես երկու տեղն էլ մասնակցում եմ, իհարկե։ Իհարկե, նախընտրական քարոզարշավի ընթացքում ես չեմ կարողանալու մասնակցել, ես գործընկերներից տեղյակ եմ պահել դրա մասին, պարզ է նախընտրական քարոզարշավը, բայց ընտրություններից հետո, ձեր վստահության քվեն ստանալուց հետո ես կրկին ակտիվ մասնակցելու եմ և այդ բոլոր հարցերը, որ ծագել են, դրանք արագ լուծվող, շատ արագ լուծվող աշխատանքային հարցեր են։ Դրանք չեն կարող պարզապես չլուծվել, որովհետև և կարծում եմ ընդհակառակ, այսօր մենք պետք է գնահատական տանք, այն որ Ռոբերտ Քոչարյանը պարզ ասում է հետևյալը հարցազրույցի մեջ, ասում է՝ ես ակնկալում եմ պրոբլեմներ։ Ես ակնկալում եմ Հայաստանի համար պրոբլեմներ։ Այսինքն պարզ է, որ դուք ակնկալում եք Հայաստանի համար պրոբլեմներ։ Մենք էլ ոչ միայն ակնկալում ենք Հայաստանի պրոբլեմների լուծում, այլև լուծել ենք, լուծում ենք և կլուծենք Հայաստանի հետ կապված բոլոր պրոբլեմները։ Եվ այստեղ որևէ կասկած լինել չի կարող։ Բայց մենք էլ ենք պրոբլեմներ ակնկալում, բայց իրանց համար։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի համար ես ակնկալում եմ մեծ պրոբլեմներ, որ ինքը նենց շատ երկար ժամանակով նստի բանտում կոնկրետ մարտի 1-ի գործով։ Ես պրոբլեմներ եմ ակնկալում կալուգացի օլիգարխի համար, որը, Ժորժ ջան, տասնյակ տարիներով, տասնյակ տարիներով մեր մանկապարտեզների վրա ավել հոսանքի փող ա կրել այդ մարդը և դրել գրպանը։ Կալուգացի օլիգարխը մեր մանկապարտեզների, մեր զորամասերի, ընդհանրապես մեր բնակչության վրա, այսօր մեր իրավապահները ինչ են հայտնաբերել։ Ասենք դուք բոլորը, դուք բոլորը, հələ մի հատ, եթե ուշադիր եղեք, բան արեք, ստուգեք։ Դուք բոլորը այս տարի, այս տարվա հունվար ամսին, օրինակ, վճարել եք էականորեն ավելի պակաս հոսանքի գումար, քան անցած տարվա հունվարին։ Որովհետև անցած տարվա հունվարին, երբ որ ՀԵՑ-ը գտնվում էր կալուգացի օլիգարխի տիրապետության տակ, բոլորի վրա հոսանքի ավել գումար ա գրվել։ Իսկ այս տարի, երբ որ ՀԵՑ-ը գրվում ա մեր տիրապետության տակ, ձեր հոսանքի գումարները պակասել են։ Հələ գնացեք թղթերը հանեք, մի հատ բացեք։ Եվ ի միջայլոց ուզում եմ ասեմ, գիտեք էս ոնց ա բացվել, ոնց ա բացահայտվել և ով ա բացահայտել և ինչն ա բացահայտել։ Էս բացահայտել ա, ուրեմն, Երևանի պետական համալսարանում տեղադրված սուպերկոմպյուտերը, որը մենք նախորդ տարի տեղադրել ենք և պետական բյուջեից, կարծեմ, 2 միլիոն թե 3 միլիոն դոլար ենք ձեռք բերել և տեղադրել ենք։ Հիմա մենք տվյալները տալիս ենք սուպերկոմպյուտերին, բան կոշիկի ռազմերից սկսած ասում ա, թե ով մասնավորապես, և սուպերկոմպյուտերը վերլուծել ա, և այս տարվա վճարումները նախորդ տարվա վճարումներից հոսանքի միլիարդներով պակաս են, միլիարդ դրամներով։ Ընդ որում, ամեն մարզում, ամեն մարզում մոտավորապես տարվա կտրվածքով կամ ամիսների, այսօր մոռացա ճշտեմ, այ, այս ընթացքում կճշտեմ, ամիսների կտրվածքով միլիարդների տարբերություն ա տալիս հոսանքի գումարը այս տարվա և նախորդ տարվա։ Այս տարվանը ավելի քիչ ա, այս տարվանը ավելի քիչ ա, այս նախորդ տարվանը ավելի շատ ա։ Եվ այսպես միլիարդներ, տասնյակ միլիարդավոր դրամներ են գողացել ձեզնից հոսանքի ավել գումարներ գրելով։ Եվ մենք ի միջայլոց այնպես չի, որ դրանով չենք զբաղվել։ Մենք զբաղվել ենք, տեսել ենք, հատիկ, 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 հատիկ հավաքել ենք և վերջո որոշում ենք կայացրել, որ Հայաստանի էլեկտրական ցանցերը պետք ա լինի պետական։ Եվ Հայաստանի էլեկտրական ցանցերը այսօր պետական ա և որպես ըստ էության կոպեկներով սեփականաշնորհածը մենք վերադարձրել ենք։ Մենք նաև 2018 թվականից պետական բյուջե լրացուցիչ մտցրել ենք 6,6 միլիարդ դոլար։ 6,6, այդ 6,6 միլիարդ դոլարն ա, որ եթե հեղափոխությունը չլիներ, շարունակելու էր հոսել քրեական օլիգարխիայի գրպանը։ Մենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը, նախ պետությունը փայ ունի այսօր 21%-ից ավելի, և 2018-ից 2026, 25 թվականը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը շուրջ 300 միլիարդ դրամով ավելի գումար ա վճարել պետական բյուջե, քան նախորդ 8 տարիների ընթացքում։ Հաջորդը, մենք Ծառուկյան Գուլոյան կլանի առաջին խոշոր բռնագանձումն ենք իրականացրել եւ մասնավորապես Կոտայքի նախկին մարզպետ Կարո Գուլոյանի առանձնատունը 2.5 միլիոն դոլար շուկայական արժեքով այլևս իր սեփականությունը չի, ժողովուրդ, այլևս Հայաստանի ժողովրդի սեփականությունն է։ Եւ մենք առաջիկայում այնտեղ ստեղծելու ենք Եվ մենք առաջիկայում այնտեղ ստեղծելու ենք ծերերի խնամքի կենտրոն, այն ծերերի, որոնք առանց խնամքի են մնացել։ Ավելին ասեմ, մենք 2018 թվականից մինչև օրս շուրջ մենակ ապօրինի գույքի եւ համայնքային սեփականության վերականգնման պրոցեսով 770 միլիոն դոլարի գույք եւ դրամական միջոցներ ենք վերադարձրել պետական բյուջե։ Մենք ֆինանսների նախկին նախարարի տունը Միացյալ Նահանգներում հանել ենք վաճառքի մեր դատախազության հայտով։ Միացյալ Նահանգները հանել է վաճառքի եւ հիմա բյուջեի 70, այդ վաճառքի գնի 70%-ի փոխանցումն է տեղի ունենում Միացյալ Նահանգներից Հայաստանի պետական բյուջե։ Ընդ որում, ինչի 70%-ը դա կապված է Միացյալ Նահանգների օրենքների առանձնահատկությունների հետ։ Հիմա դուք կհարցնեք, բա, շատ լավ, էս միլիարդ ընդ է, միլիարդ, բա ինչ եք արել այդ փողերը։ Մենք ինչ ենք արել այդ փողերը։ Մենք այդ փողերը թոշակ ենք ավելացրել, ժողովուրդ ջան։ Թոշակ ենք ավելացրել։ Ճիշտ է, թե ճիշտ չի։ Մենք 2018 թվականից 7 տարբեր որոշումներով թոշակ ենք ավելացրել։ Եվ այսօր մեր պատմության մեջ առաջին անգամ նվազագույն թոշակը 2018 թվականից մինչև այսօր մենք եռապատկել ենք։ 2018 թվականին եղել է 16,000 դրամ, այսօր 46,000 դրամ է, չհաշված անկանխիկ առևտրի դեպքում հետ վճարը։ Հաջորդը, էլ ինչ ենք արել, առողջության ապահովագրության համակարգ ենք ներդրել։ Կան մարդիկ, որ օգտվել են առողջության ապահովագրության, դե ծափ տվեք։ Մենք դպրոցներ ենք կառուցել, մենք մանկապարտեզներ ենք կառուցել, մենք ճանապարհներ ենք կառուցել։ Հյուսիս-հարավը տեսել եք, ժողովուրդ ջան։ Հյուսիս-հարավը տեսել եք։ 2018 թվականից մինչև այսօր մենք Շիրակի մարզում 400 միլիոն դոլարի ներդրում ենք իրականացրել։ 400 միլիոն դոլարի։ Հայաստանի կառավարությունը երբեք Շիրակի մարզում 400 միլիոն դոլար չի ներդրել, երբեք։ Սա առաջին անգամն է։ Բայց, ժողովուրդ ջան, այն 30 տարվա 400 միլիոններ, որ չեն ներդրվել, այնպիսի փոս է ձևավորվել, ես ամենաշատը դրանից եմ նյարդայնանում։ Այսքան սարքում, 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 սարքում ենք, բայց հələ այնքան սարքելու բան կա, որ հələ այգին էլ պետք է սարքենք։ Հիմա եթե դուք 2026 թվի ընտրություններին հունիսի 7-ին գնաք եւ քվեարկեք մեր օգտին, բանի տեմպը, կառուցելու տեմպը ոչ միայն կպահպանվի, այլև կավելանա։ Չքվեարկեք, բանի Գուլոյանի տունը հետ կգնա Գուլոյանին, հեծը հետ կգնա բանին, Կալուգացուն, Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատը կգնա, ինչպես նախկինում էր, ժողովուրդ, ուրեմն աբսուրդը հասել էր այնտեղ, որ երբ որ 2021 թվին մենք Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի փայ ենք բերում բան, պետությանը, պետության միջոցով ժողովրդին, ասում են դա կոռուպցիոն գործարք է։ Իրանց ընտանիքներից վերցրել ենք, բերել ենք պետության, ասում են կոռուպցիոն գործարք է։ Որ սուսուփուս տանեի աղբորս, հորողբորս տղու կամ ընտանիքիս անդամի անունով գրեի, չէին ասելու կոռուպցիա է, ասել էին դե շուկայական, այսինքն տանեի մի հատ Պանամայում ընկերություն գրանցել տայի, Պանամայի ընկերությունից տանեի մի հատ, ասենք, ենթադրենք, Կայմանի կղզիներում ընկերություն, ընդեից բան, վերջում Կիպրոս բերեի, ես ձեզ ուզում եմ բանի օրինակը հիշեցնեմ, Golden Palace հյուրանոցների օրինակը, ռեպորտաժները կա YouTube-ում, նայեք։ Ռոբերտ Քոչարյանը բանը կանգնած են օտարերկրյա ներդրումներով հյուրանոց է կառուցվում բանում, Երևանում եւ Ծաղկաձորում։ Հետո պարզվեց, որ դա Ռոբերտ Քոչարյանինն է։ Ես ձեզ պատասխանատու ասում եմ, ես ձեզ պատասխանատու ասում եմ։ Ուշ Ուշադիր լսեք ինչ եմ ասում, ժողովուրդ, ես ձեզ պատասխանատու, ես 8 տարի վարչապետ եմ, այն գույքը, որը ես հայտարարագրել եմ, այդ գույքից մի աթոռ ավել նույնիսկ ես չունեմ։ Մի աթոռ ավել նույնիսկ ես չունեմ։ Եվ այն ինչ որ ես ունեմ, ամբողջությամբ հայտարարագրված է եւ վարչապետի պաշտոնը ես որևէ կերպ չեմ օգտագործել իմ ունեցվածքը ավելացնելու համար, բացառությամբ այն ինչ որ հասանելի է նաև այլ քաղաքացիների։ Կինոհայրենիքի տունը վաճառել եմ, հիմա կառուցվող շենքում, հələ կառուցված չի, կառուցվող շենքում բնակարան ենք ձեռք բերել եւ այլն։ Հայաստանի Հանրապետությունում այդ մեխանիզմով 54,000 ընտանիք տուն ա ձեռք բերել, 54,000 ընտանիք։ Եվ մենք 2018 թվականից 1 միլիարդ դոլարի աջակցություն ենք ցույց տվել մարդկանց բնակարանային տարբեր ծրագրերով, ներառյալ սահմանամերձ գյուղերի 16 միլիոնների ծրագրերով։ Այսօր 3400-ից 400 մոտ քվոտա է սահմանվել այդ բնակարանների համար։ Եվ մենք հիմա Երևանում սահմանափակում ենք, որ բնականաշինությունը գա դեպի մարզեր եւ կամաց, կամաց, կամաց գալիս է դեպի մարզեր եւ այդ թվում գյուղական ծրագրերով, գյուղական վայրերում այդ ծրագիրը աշխատում եւ ես համոզված եմ առաջիկայում ավելի ակտիվ կաշխատի։ Ես ուզում եմ, շատ ծրագրեր կա, մենք մարդկանց չենք էլ հասցրել այդ ծրագրերի մասին իրազեկենք նորմալ։ Երբ որ մենք սահմանամերձ գյուղերի ծրագրերի 16 միլիոնը ներդրել էինք, ասում ենք 16 միլիոն տալիս ենք, տուն սարքեք սահմանամերձ գյուղերում։ Ժողովուրդ, 6 ամիս մի հատ արձագանք չկար։ 6 ամիս մի մարդ չէր դիմել այդ ծրագրով։ Գնում ենք մարզեր, ասում ենք, բանը, ասում ենք ժողովուրդ, ինչի՞ չեք դիմում։ Ասում են չհասկացա, այդ դուք մեզ մի լրիվ միամիտի տեղ եք դրել։ Ասում են ի՞նչ նկատի ունեք։ Ասում են դե ասել եք լուրերի համար, եթե դուք լուրջ ուզում եք ասեք, որ դուք 16 միլիոն մարդուն փող եք տալու, որ տուն սարքի, այսօր արդեն հարյուրավոր տներ, հազարավորներ ընթացքի մեջ են, հազարավորներ, բայց հարյուրավոր տներ արդեն կանգնած են, հարյուրավոր տներում արդեն մարդիկ ապրում են։ Եվ այո, մենք այս կառավարությունն ենք, որ աշխատում ենք ձեզ համար։ Բայց այս ամեն ինչը, էլ եմ ասում, շատ կարևոր է, բայց ամենակարևորը չի։ Ամենակարևորը, ժողովուրդ ջան, հետևյալն է, որ եւ այս ընտրություններին թիվ մեկ հարցը, որին պետք է պատասխանի ժողովուրդը, հետևյալն է. ինքը խաղաղությանը տեր կանգնում է, թե տեր չի կանգնում։ Ամենակարևոր հարցը էդ է, որովհետեւ այսօր ասում եմ, մեր խաղաղությունը 9 ամսեկան է եւ մեր խաղաղությունը 9 ամսեկան երեխայի նման բոլոր բաներով։ Առաջինը, 9 ամսեկան երեխայի նման ինքը մեր տան, Հայաստանի ուրախությունն ու երջանկությունն է։ 9 ամսեկան երեխայի նման մեր տան ամենակարևոր ներկայությունն է։ Բայց 9 ամսեկան երեխայի նման ինքը շատ խոցելի է։ Եթե 9 ամսեկան երեխայի նկատմամբ հոգ չտանենք, խնամք չտանենք, ինքը չի ապրի։ Պատերազմի եռագլուխ կուսակցությունը ասում է, գիտեք ինչ, եկեք այդ երեխային հանձնենք որբանոց, որովհետև մենք ի վիճակի չենք տեր կանգնել խաղաղությանը։ Մենք դրա հետ համաձայն չենք, որովհետև նախ ուրիշի խնամքի տակ գտնվող խաղաղությունը մենք տեսել ենք ոնց է աշխատում, եւ մենք համոզված ենք, որ Հայաստանում այլևս կա ժողովուրդ եւ քաղաքացի, որը կարող է տեր կանգնել խաղաղությանը, որովհետև խաղաղությանը տեր կանգնել նշանակում է տեր կանգնել պետությանը, խաղաղությանը տեր կանգնել նշանակում է տեր կանգնել ապագային, խաղաղությանը տեր կանգնել նշանակում է տեր կանգնել անկախությանը, խաղաղությանը տեր կանգնել նշանակում է տեր կանգնել սեփական տանը, որովհետև ձեր սեփական տան խաղաղությունը նշանակում է սեփական տանը ապրելու անառարկելի իրավունք։ Հաջորդն էլ եմ ուզում ասեմ, որ ժողովուրդ ջան, ժողովուրդը տեր ա, մենք ծառայենք։ Ժողովուրդը ոնց որոշի, մենք ժողովրդի կայացրած որոշումը ծանրութեթև չենք անելու։ Էլի եմ ասում, ժողովուրդը կորոշի, որ մենք պետք է թողենք, ես պետք է թողեմ գնամ, ես սուս ու փուս թողեմ, կթողեմ, կգնամ։ Ժողովուրդը կորոշի, որ ես պետք է մնամ եւ շարունակեմ իրական Հայաստանի կայացման ուղեգիծը, ես դա կանեմ մեծ պատվով, մեծ հաճույքով եւ մեծ խանդավառությամբ։ Բայց էլի եմ ասում, որպես մարդ, ով վերջին 8 տարիներին ձեր թույլտվությամբ եւ մանդատով առաջնորդել է Հայաստանի Հանրապետությունը, ինձ իրավունք եմ վերապահում ձեզ խնդրելու, կոչ անելու, հորդորելու, որ 2026 թվականի հունիսի 7-ին գնաք ընտրական տեղամասեր եւ գործեք հետեւյալ տրամաբանությամբ։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Ընտրություններ 2026-ին քվեարկում ենք։ Որովհետև շատ կարևոր է հասկանալ, որովհետև ժողովուրդ, սա պաշտոնի կռիվ չի, սա աթոռի կռիվ չի, սա պայքար է հանուն պետության, հանուն անկախության, հանուն ապագայի, հանուն խաղաղության։ Իսկ քվեարկում ենք, իսկ քվեարկում ենք, մի րոպե, մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Իսկ քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, սառնակոքին, Անի խոշորացված համայնքին, Շիրակի մարզին, Երևան մայրաքաղաքին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Խնդրում եմ, մի հարցրեք եւ մի կանխատեսեք, մի փորձեք կանխատեսել, թե ինչ ա լինելու ընտրությունների արդյունքներով, որովհետեւ ընտրությունների արդյունքներով ինչ լինելը կախված է մի մարդուց, մի մարդուց, ընդամենը մի մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես, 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 եւ այդ մեկ մարդը դու ես։ Այդ մեկ մարդը ստեղ ա, թող ձեռք բարձրացնի, եթե ստեղ ա։ Եվ այս մարդկանց հավաքական ամբողջությունն է կոչվում Հայաստանի Հանրապետության հպարտ, արժանապատիվ, պետականատեր ժողովուրդ։ Եվ ուրեմն, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, ընտրություններ 2026-ին քվեարկում ենք, որովհետև պետությանը, անկախությանը, ապագային, խաղաղությանը, Սառնաղբյուրին, Անի խոշորացված համայնքին, Շիրակի մարզին, Հայաստանի Հանրապետությանը, փառք նահատակներին եւ կեցցե Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհակալ եմ։ Ժողովուրդ ջան, վաղը ժամը 20:00-ին, ոչ մի րոպե շուտ եւ ոչ մի րոպե ուշ, Գյումրիի Վարդանանց հրապարակում տեղի ա ունենալու մեր եզրափակիչ հանրահավաքը։ Բոլորիդ սիրով հրավիրում ենք, կհնչեն նաև այլ ելույթներ, նաև դրոն շոու ա նախատեսվում, նաև կնվագեմ ձեզ համար վարչապետի հետ։ Համեցեք, ուրախ եմ, շնորհակալ եմ բոլորիդ, շնորհակալ եմ։